Այդ ինձ համար դորախնդություն է։ Այո։ Դորախնդությունը ինչու՞։ Որովհետև մենք այսօր անգամ ևս փաստեցին Թուրքիայից ռեգաբետության, որ մենք գնք և մենք պիտի մնանք։ Այո։ Գեցեն մեր եկեղեցականները, գեցեն մեր եկեղեցին, որ մեր կողքին է որպես մեկ բրունցք, գեցեն մեր կուսակցինները և գեցեն մեր կիտակից երդասարդյունը։ Սիրել է այսօր դորախնդություն է կիտակիցու, որով հետև այս ռեգաբետությունը համարցագեցավ մեզ բնաչնչերու ծրակիրը ծեղանի վրա տնել և չիգրծավ մեր 6 միլիոն մեր չարտեց, առավել 1 միլիոն մեր ժողովուրդի այսպես դե այնպես ծրվեց աշխարի ծակերուն, բայց մենք փոշիներեն մեջտեղ եկան, մենք եկանք մեջտեղ դերսորի մեջ, մենք եկանք մեջտեղ սպիրկի մեջ ամենգոն, մենք այսօր գանք Ամերիկայի մեջ, գանք Եվրոպայի մեջ, գանք Երուսաղեմի մեջ, և վերջապես գանք Հայաստանի և Ղարաբաղի մեջ, որ մեզ անգաղ պետություն է։ Ես անգաղ Ղարաբաղ, ես անգաղ Հայաստան, վստահել եք, որ այս սրիկաներին, որ հոնգեցած մեզի պատողանդերան կտիտեն, գիտեն, որ մենք գնենք, գիտեն, որ մենք պիտի մնանք, և գիտեն, որ մենք պիտի վերջո հաղթենք, այսօր, որ մեկ դուքոս ծույցի եք, նա է բորձո մեջ գրնակ երևակալ, այն երկրին մեջ, որ ծրակլվեցավ մեր ծեղասպանքյունը, այդ կաղակի մեջ, որ սպանվեցավ հրանդ դիկը, այդ կաղակի մեջ այսօր հազարավորներ, այսպես պրնաց Արտարություն! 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 Ձեզ կվստահեցնեմ սիրելիներ, պիտի չուշանալ հարությունը։ Ձեզ կվստահեցնեմ, եթե դուք մնաք այսպես գանքում, եթե դուք մնաք այսպես առույգ, եթե դուք նպատակն եք վրնենք, պիտի հաղթենք, մենք կհաղթենք, անպայման հաղթանակ, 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 սիրելներ, բրավոց ես, կսկացնիմ, որդեմ իրապես է ուրախ եմ, հագարակ, որ այսօր սուկի օր է, ես ուրախ եմ, որդեմ այսօր առաջինյան կմնալով մենք հոսենք, ոչ հիսնով, ոչ թե հայրուրով, ոչ թե 300, 400, և իրապես եմ միական կներգայան անք, մեկ շողիտ, մեկ պատ, մեկ հայրիկ, բրավոց եսի, շարնակեցեք սիրելներ, նայեցեք, ես չեմ ուսեր իմ ասկայնը գնալ դահետվիլ, այս մեր ասկին բեսը չգա, հայ ասկին բեսը չգա, ձեզի կվստահեցնենք, եթե գյանք կսկեցեցի իրթանի կսկ